Բարև ձեզ, վարդենիսցիներ ջան։ Նկարվենք։ Վարդենիսցիներ ջան, էսի ադաթ ա մեր մոտ, որտեղ անում ենք, շատ լավ ա անցնում։ Մի հատ բան իրար հետ քննարկենք։ Ինչ ա պետություն ունենալը, ինչ ա ժողովրդավարությունը, ինչ ա հանրապետություն ունենալը։ Հանրապետություն ունենալը դա երբ ժողովուրդը ընտրում է իր մեջից մի մարդու, ով պետք է կառավարի իրեն, ամեն անգամ ինքն է ընտրում։ Ու տեսնում է, թե ինչ գործ ա արել այդ մարդը, ինչ հետևանք ա թողել այդ մարդու աշխատանքը։ Հիմա եկեք նայենք ինչ հետևանք ա թողել այսօրվա վարչապետի աշխատանքը Վարդենիսի վրա։ Վարդենիսի վրայի աշխատանք համար 1։ Սոտքի հանքը 18 թվականին 950 աշխատող, Սոտքի հանքը 2026 թվականին 450 աշխատող, 500 մարդ աշխատանք չունի։ Փոփոխություն իրենց բերած տարբերություն համար 2։ Վարդենիսը ուղի էր տարանցիկ դեպի Արցախ։ Մարդիկ գալիս, գնում, առևտուր էին անում, շարժ կար։ Փոփոխություն 18-ին դա կար, 26-ին դա չկա։ Տարբերություն համար 3։ Վարդենիսը ամբողջական քաղաք էր նորմալ ենթակառուցվածքներով։ Կար պասպորտի գրասենյակ, ինչպես յուրաքանչյուր քաղաքում։ 18-ին կար, 26-ին այստեղ էլ չկա։ Այո, չկա։ Փոփոխություն համար 4, որ իրենք բերել են Վարդենիսի համար։ Կար բժշկական հետմահու ամբուլատորիա, Էդի խսմատ լնի ուրա ցավը տան։ Հիմա չկա։ Տարբերություն 18 թվից 26 թիվ, Փաշինյանի առաջի օրվանից մինչև այսօր համար 5։ Վարդենիսի մասին հակառակորդը իր երազում էլ չէր կարա մտածել։ Այսօր հորջորջում ա, որ ինչ որ մեկը, ինչ որ ժամանակ ստեղ ապրել ա, չնայած ամբողջ տարածած շրջանը հայկական եկեղեցիներ են, և աչք ա դրել, վերադարձնել ա ուզում իրանց հայրենակիցներին ստեղ։ 5 տարբերություն ա տվել կպնձե, ժողովուրդ։ Չկա Հայաստանում մաս, որ այսքան վնաս կրի վերջի 8 տարին, քան այս համայնքը։ Մենք ունենք հիշողություն, ունենք, մենք ունենք կամք։ Այո։ Ուժեղ։ Վարդենիսը պետք է պատասխանի իրանց, որ այստեղ ապրելու են միայն հայերը, Այո։ Այո։ որ այստեղ գործարկվելու են այդ 500 աշխատատեղը, որ այսօր չկա, վերաստեղծվելու են, որ քաղաքային ենթակառուցվածքը ստեղծվելու է, ամբողջ անձնագրային կետը հետ է վերադառնալու, նորմալ քաղաքային տնտեսությունը զարգանալու է։ Սա է ճանապարհը Վարդենիսի համար։ Արել են։ Ժողովրդավարությունը այն է, որ սխալ արածին էլ շանս չեն տալի։ Ձեր քաղաքին ոչ մի լաւ բան էս մարդը չի արել։ Ինչու պետք է շանս տանք, որ այստեղ ինչ որ կողքի ազգեր նկրտումներ ունենան մեր պապական հողերին։ Այդ շանսը իրանց չենք տալու։ 20 օրվա մեջ բոլորս իրար հետ խնդրում եմ, խոսեք ձեր հարևանների հետ, ձեր ընկերների հետ, թող համեմատեն մինչևը ու հիմա։ Աղքատությունը Գեղարքունիքի մարզում 8 տարվա մեջ աճել է։ Ինչ ա արել էս մարդը, չեմ հասկանում։ Գործազրկությունը աճել է, զբաղվածությունը նվազել է, ծնելիությունը նվազել է։ Ինչ պետք է, ինչ չի արել, որ պետք է աներ։ Զատո յուրաքանչյուր համայնքում Եռաբլուր ա դրել, Ասում է յուրաքանչյուր համայնքում մի հատ բանը, որ ավելացել է, չեմ էլ ուզում ասել։ Եղբայրական գերեզմանոց։ Մեր Եռաբլուրը Եռաբլուրներն են։ 5 անգամ մեծացրել է։ Ժողովուրդ, ինչու եք անտեսում։ Մենք պետք է մեր խոսքը ասենք, մեր հայրենակիցներին էլ ասենք, հմեկ նայելով չի, հմեկը սուտ է ասում։ Ձեր կյանքը նայեք։ Վերջապես մի հատ հմեկ, մի հատ ասֆալտ ու թուրքերը ստեղ են։ Պետք է վերականգնենք մեր պատիվը որպես երկիր ու դա անելու է ուժեղ ղեկավարը աշխատանքով, իրար հետ աշխատելով, աշխատատեղերով, բոլորս իրար հետ։ Մեր հույսը ձեր վրա է, ձեր հույսը թող լինի մեր վրա։ Առաջ։ Այո։ Սամվել վարչապետ, Սամվել վարչապետ, Սամվել վարչապետ։